Ողջույն սիրելի բարեկամներ, ողջույն սիրելի հայրենակիցներ, բարևում եմ բոլորին։ Կխնդրեմ, որ հաղորդման ընթացքում լինեք ակտիվ, չմոռանաք դնել ձեր լայքերը, չմոռանաք գրանցվեք իմ ալիքին, որը որ շատ կարևոր է ինձ համար։ Հիշեք, որ դուք ձեր ակտիվությամբ գնահատում եք իմ աշխատանքը։ Ուրեմն Հարգելի հայրենակիցներ, ես կխնդրեմ, որ դուք լինեք շատ ուշադիր, մանավանդ Հայաստանաբնակ հայեր։ Շատ ուշադիր, որովհետև գիտեք ինչ կա, երբ որ հարևան երկրում պատերազմ է, շատ նորմալ է, որ ձեռի հետ էլ, իհարկե ոչ թե ձեռի հետ, այ հավասարաչափ, դա նորմալ է, որ զարգանում է քարոզչական պատերազմը։ Եվ պետք է դուք խուսափեք, որ սրանք կամ նրանք բերում են եւ ուզում են այդ քարոզչական պատերազմը փաթաթել ձեր վզին, որ դուք հանգարց այդ սուտ ինֆորմացիայի տակ չմնաք։ Սուտ ինֆորմացիա ինչու եմ ես ասում, որովհետև մի բան, որը որ ճշտված չի, դա չի կարող լինել այդպես, հա։ Այն որ հիմա որ հեսա խոսում կհասկանանք, հա, որ այնտեղ զոհեր կան եւ բան կա, դա կասկածի տակ մենք չենք վերցնում։ Սա ասում են, որ անգար չմանիպուլացնեն եւ Աստված լուսավորի բոլորի հոգին, ովքեր որ զոհվել են, ամենայն հարգանքով։ Հիմա ո՞րն է խնդրեմը, ինչի մասին է խոսքը, ինչպես գիտեք, Իրանի Մինաբ քաղաքում, եթե չեմ սխալվում, գտնվում է աղջիկների դպրոցը, որը որ հրթիռակոծվել է եւ կամ հրթիռը հարվածել է եւ ըստ Իրանի իշխանության հայտարարության զոհվել է 160-ից 180 մարդ, որի գերմեծամասնությունը աղջիկ աշակերտուհիներ, բոլորի հոգին լուսավորի, բոլորի համար մենք շատ ենք ցավում, անմեղ զոհերեն, անմեղ հրեշտակներեն, ովքեր որ զոհվեցին անմեղ տեղը։ Հիմա ո՞րն է այստեղ մեր խնդրեմը, ժողովուրդ ջան։ Մեր խնդրեմը այն է, որ որոշ պրո-ռուսական, իրանցի էլ չեն, պրո-ռուսական ուժեր գալիս են եւ հայ ժողովրդին ուզում են համոզեն, որ Միացյալ Նահանգները բանա, երեխա սպանա, որոշները անգամ համարձակվում են, ասում են, չգիտեմ, երեխա են բռնաբարում է, սենանում են, դու պատկերացնում եք այս մանիպուլյացիան։ Եվ նրանք որ ասում է ինադու բան են արել, հրթիռով հարվածել են երեխաների դպրոցին, որ այդ երեխաները մահանան։ Ուստի հարց առաջանում, դուք աննորմալ եք, արա։ Ինչի համար պետք է Միացյալ Նահանգները, հա, դիտմամբ հարվածի դպրոցին։ Ուրեմն ես ուզում եմ մի քանի բան ասեմ, որ դուք հասկանաք, ժողովուրդ ջան, նայեք ուշադիր։ Ուրեմն դպրոցը գտնվում է այդ իսլամական պահապանների կորպուսի ինչ-որ բազայի, ոնց են ասում, ռազմաբազայի մոտ։ Հիմա ստե հարց է առաջանում, թե դպրոցը ինչու է իսլամական այդ պահապանների ռազմաբազային մոտ, ինչ գործ ունի այնտեղ դպրոց։ Կամ հակառակը, եթե այնտեղ դպրոց կար, ինչ գործ ունի այնտեղ ռազմաբազան։ Մեկը կարաք ինձ ասեք։ Մեկը կարա, դու շատ լավ գիտես, չէ՞, թե քո ռազմաբազան դպրոցի կողմն է, սա կարող է գիտեք ձեր համար բանը 100%-անոց հարված չի լինում։ Հələ չնայած բարձել չի այդ ձև եղել, թե չի եղել։ Դրա մասին հələ կզրուցենք։ Բայց պատերազմը կրակին կպավ։ Ես հələ չեմ հիշում, որ Իրանում նստեին եւ այսքան Իրանի մեջի, չգիտեմ, հակա իշխանական ուժերը այսքան քարոստանային, որ գիտեք ինչ կա, Ադրբեջանը հարվածում է Ստեփանակերտին, որ հայերին բենզակալոնքում պայթեցրեցին, 200-ից ավել մարդ զոհվեց, որ հայկական վայրենի բանը, գոսպիտալները ռմբակոծվում են։ Ես չտեսա էդի, գիտեք ինչի, որտեվ ընդ է ձև արարքի համար, հա, որ կարող է իրան զերծ չտա էդի, ու դու տենց անես, ընդ է կախաղան անեն։ Այս ամբարոյականների ծնունդներին ոչ մեկ կախաղան չի անում, արա։ Այս ով են սրանք այս հակապետական բաները։ Մարտիկ, ու սրա էսի կոչվում է, եթե էսի կոչվում է խոսքի ազատություն, էսի խոսքի ազատություն չի, էսի հակապետականություն է։ Երբ հա մեր իշխանությունները սովորելու, որտեղ է ավարտվում խոսքի ազատությունը։ Ուրեմն նայեք, ժողովուրդ ջան, Միացյալ Նահանգները ասել է, որ ինք չի ասա, ես չեմ խփե կամ չգիտեմ, բան ասել է, ես կհետաքննեմ այս դեպքը անպայման, բայց իմ մոտ այսպիսի հարվածի ուղղություն հատուկ ինչ-որ դպրոցին իհարկե չի եղել։ Իհարկե չի եղել ու ես հավատում եմ, որ չի եղել, որտեվ իմաստ էլ չունի դպրոցին հարվածել։ Դրա կայֆը ո՞րն է, մեկը կարաք ասեք։ Հասկանում եք։ Էսի աննորմալություն է։ Միացյալ Նահանգները չի գնացել այնտեղ դպրոցներին հարվածի։ Ի տարբերություն պրո այդ ռուսական մարդկանց, ովքեր որ քարոզ են տանում անընդհատ եւ ուզում են լվանան հայ մարդու ուղեղը, թե գիտեք ինչ կա Միացյալ Նահանգների ինչ վատնա։ Հələ մի հատ դուք ասեք Բուչայում Ռուսաստանը ինչ էր անում,
Մա դուք դրանից խոսած եք արա Ուկրաինայում ինչեր արե, ինչերին է հարված է Ռուսաստանը։ Մի հատ քաղաք մնաց կայունունդե, մի հատ գյուղ մնաց կայունունդե։ Մի հատ մանգապարտեզ մնաց կայունունդե։ Այս սրա մասին դուք խոսացեք, այ անբարոյականներ, արա։ Հերիք չի ես հա ժողովրդի արունը խմեք ու խմեք։ Դուք ընչեք մեզի մցնում ես խաղերի մեջ։ Արա ձեր իշ գործ արա, վերընկեք տեղները տարա։ Ընչեք դուք իմ ժողովրդին այս երկու հսկայի, ինչ երկու հսկա, մի քանի հսկաների բախմանը ուզում մեջ մցնեք, որի լախճեն մեր ժողովրդին, արա։ Որնա ձեր ուզած, այ հակահայեր, արա։ Ով են սրանք լրիվ։ Ժողովուրդ ջան, դուք եղեք ուշադիր եւ այսպիսի մանիպուլյացիաներին մի բան արեք։ Իսրայելը իր հերթին ինքն է ասում, որ իր լիստի մեջ ընդհանրապես այդպիսի հարվածներ չկա, ես ուզում եմ հիշեցնեմ, որ Միացյալ Նահանգները մեկ հարվածներ է կատարում, Իսրայելը մի ուրիշ հարվածներ է կատարում։ Ես չեմ բացառում, որ հրթիռ կպաս լինի եւ չեմ բացառում, որ հարվածը եղել է, չգիտեմ, Միացյալ Նահանգների կամ Իսրայելի կողմից։ Բայց ես ասում եմ, ինչ գործ ունի դպրոցը ռազմաբազայի մոտ։ Այն էլ այդ իսլամական հեղափոխության, չգիտեմ ինչ, հանդե բանակը երկու մասի է, մի բանակը պետականն է, մի բանակը, չգիտեմ, հեղափոխության պաշտպաններ են կոչվում։ Սա ինձ գիտեք ինչ է հիշեցնում։ Սա ինձ հիշեցնում է ադրբեջանական ստրատեգիա, որը որ ուշադիր լսեք, որը որ իրենց կրակակետերը, չգիտեմ, ընդել տեղադրում էին բնակելի տարածքներում, այնտեղից հարված անում հայկական դիրքերին, այ եթե հայկական դիրքերը հարված անային պատասխան, դե տոշնի բան չկարա ֆուտբոլիստը 10 մետրից 9 մետրանոց գոլերին ծուռ ատաշում։ Կարող է դեք սա խրթիռները 100% sense մտնում են թիրախի մեջ։ Ընդել է ծուռեթում։ Եթե մի հայրը հարվածում էին Ադրբեջանին, ասում են այ կխփին մեր բաներին, մնակելի գյուղերին։ Այս ստրատեգիան ես այս տեսակի մարդկանցով շատ լավ գիտեմ։ Շատ լավ տեսել եմ, սա մեր պատմությունն է, սա մեր պատմությունն է, որը որ մենք շատ լավ գիտենք, մենք շատ լավ տեսել ենք։ Թուրքերը, ադրբեջանցիք, այս ստրատեգիան անում էին։ Անես տեղեր էին դնում, որ ոնց հարված էիր, մեկը կարող է մի հատ տոշնի եթար, երկրորդը տոշնի չէր եթալու։ Հասկանում եք, կարող է մի հատը խփես լավ է, երկրորդը խփես բնակելի տեղերին կապտի, որտեվ անես տեղեր էին դնում, որ մի էտա։ Որ ինադու խփես, այդ ձև մի բան լինի։ Ու հմի սարքինջե ամերիկան, այս ամերիկան են։ Արա դե տոլավ է, բաստեղ են ասում, տոլավ է, հերիք հաուտեք։ Մեր հայ ժողովրդի արունը, ավճիշտ ուտեք չխմեք։ Ու ես զարմանում եմ, հələ որ սրանց լսող կա, նայող կա, դուք լավ եք ժողովուրդ ջան։ Դուք ձեր լավն ու վատը այսքան վաղ չեք տարբերում։ Չեք տենում, որ դրանք մուտիլովչիկ են արա, ծնված տեղից, հենց ընտանիքով մուտիլովչիկ են ծնվել արա։ Չեք կամ փողով աշխատող են, իրանք թակած ունեն ձեր վրա, մեր պետականության վրա, չեք հասկանում։ Սրանք ինքան անբարոյական են, որ ուրիշի կռիվը արդեն մեր վզով են փաթում արա։ Ասում են, գիտեք ինչ կա։ Ամերիկանցից, արա ձեր ինչ գործնա, սուս բերանները փակեք, նստեք տեղները։ Հələ տենանք ինչ ալնում վերջը սրա։ Այսքան բան ենք սրանց արանքը սենց կիսացես մնացած մի հատ անկյուն սենց լրված ենք, արա բերանները փակեք նստեք տեղները։ Մի իմ ժողովրդին բան արեք։ Կմնանք այս երկու եզի արանքը կլղճվենք։ Ուրքեկան իվաններ արա։ Հմի նայեք ժողովուրդ ջան։ Շատ ուշադիր լսեք։ Ուրեմն ԱՄՆ-ի պաշտոնական եւ Դոնալդ Տրամփի հայտարարությամբ, որ լավ ընկալելի լինի, հայտարարել է, որ այսպես կոչված ռազմական գործողությունները տեղի է ունենալու մի քանի շաբաթ։ Հիմա այդ մի քանի շաբաթը գձգվի կդառնա տարիներ, թե չէ, ես չգիտեմ։ Ինչ որ մեկը ժամանակին ասում է 4 օր, 5 օր Կիև ենք մտնում։ Համի Միացյալ Նահանգները ասում է մի քանի շաբաթում կավարտեն այս սցենարը։ Նաև կոչ են անում, որ գիտեք ինչ կա, Իրանի ժողովուրդը հելնեն կանգնեն ոտքի եւ զավթեն իշխանությունը, քանի որ իրանք դա են ուզում։ Ես ինչ կարամ արձագանքեմ սրան։ Ուրեմն հաշվի առնելով նաև հայկական փորձնել, քանի որ 3 օր, նա այսօր ամսի 4-ն է, միջև նայեք այս հաղորդումը ամսի 4-ն է, ամսի 1-ին մարտի 1-ն էր։ Մարտի 1-ին 10 զոհով զավթեցին մեր պետականությունը, իշխանությունը զավթեցին։ Մեր մոտ
Այդ զոհերից հետո Աստված հոգիները բոլորի լուսավորի, այդ զոհերից հետո էլ ոչ մեկ դուրս չելավ, միտինգները չշարունակվեցին, որտեղ բոլորն էլ մարդ են, բոլորն էլ ընտանիք ունեն, բոլորն էլ վախ ունեն եւ այլն եւ այլն։ Բոլորը ոչ մեկ չի ուզում զոհվի։ Իհարկե այդպիսի սարսափելի գիշերանցներով։ Համի նայեք, Միացյալ Նահանգները ասում է դուրս եկեք հաշվի չառնելով, որ այս մարդիկ մի քանի հազար զոհ են տվել ընդամենը ինչքան մի ամիս առաջ, հա, եթե մի ամիս անցել է։ Տեղի իշխանությունները կոտորել են ժողովրդին, իրան ներսի ժողովրդին կոտորել են։ Այս մարդիկ էլ դժվար թե դուրս գան։ Ես չեմ ասում չի լինի, բայց դժվար թե դուրս գան, հաշվի առնելով մեր փորձը, ժողովրդի փորձը։ Իդեպ, քանի որ սրա մասին ասեցի, ես մոռացա այդ պրոռուսականներին էլ ասեմ։ Ապերջան, այդ որ ասում եք ամերիկան սենսնեց, բա դուք չորեի կարա, չէիք տենում ոնց էր այդ երկրի ռեժիմը մորթում իր ժողովրդին։ Չէիք տենում այդ վաղ, չէիք կարում խոսայիք։ Բերանները չտեսարա հելեիք ասեիք երկրի իշխանությունները մի քանի հազար որոշ աղբյուրների տեղեկություններով միջև 40,000 քաղաքացի են գնդակահարել Իրանում, քանի որ դժգոհել են այդ իշխանություններից, փորձել են ազատվել այդ իշխանությունից, արա հոգնել են, այս 50-60 տարիա դրանք են վերընկած ընդ հոգնել են։ Բայց նրանց մասին չեք հիշում, իդեպ, եթե այստեղ դու միայն տեսնում եք լուսանկարներ, որը որ մենք նորմալ չենք կարողացել տեսնենք եւ հասկանանք որքանով է իրական, որքանով չէ կամ որքանով է սարքած, որքանով չէ։ Իդեպ ես նորից կրկնում եմ, որ դպրոցը շատ հնարավոր է գեր բարձր է հնարավորությունը, որ այո, եղել է բան, որտեղ Միացյալ Նահանգները կասել, որ հարված այնտեղ ընդհանրապես չէ, իրանք սատելիտներով նայում են, տեսել են, որ ինչ-որ մի բան կա, թե չէ կասեին։ Բայց Միջի այդ նկարները, որ հանում ցույց է տալի Երևանում այդ իրանց դեսպանաբան, դուք էլ տենց ուրախ բան եք անում, հա, լուսաբանում եք մթում, ախր ձեր ասածով երևում է, որ դուք ոչ թե երեխեքի համար եք սգում, այ դուք ուրախանում եք, որ ինչ-որ մի բան կարակ, չգիտեմ, Միացյալ Նահանգներին ասեք, հասկանում եք ձեր տական կաստիճանը։ Ուրեմն ոչ մեկը չէ լավ ասեց, լսեք, արա, այդ խի 40,000 մարդ գյուլեցիք է։ Ոտի վրա գյուլեցիք, վիդեոներ կա Telegram ալիքներում, սաղաց տեսել ենք, բան ենք արել։ Ոչ թե ինչ-որ չգիտեմ, չտեսնված ինչ-որ նկար, այ վիդեոներ կա, իրոք ոնց են մարդկանց գնդակար է, մարդկանց վիդեոներ կա ոնց են էթում հիվանդանոցում գտնում վիրավոր գնդակարում, ինչա որ իրանց դեմ էր։ Բա սրա մասին խի չէիք խոսում։ Միացյալ Նահանգների պլանը իմ կարծիքով չի աշխատի, հաշվի առնելով հայկական փորձը, ժողովուրդ ջան, որտեվ դժվար թե այդ մարդիկ դուրս գան։ Դուրս գալով կարող է, չգիտեմ, քրդական համայնքը դուրս գա, բայց պարսկական համայնքը հաստատ էլ դուրս չի գա։ Սա սենց մի քանի տեղեկատվություն իհարկե վերջի 48 ժամվա ընթացքում թե ինչ է կատարվել մեր հաղորդումից հետո, առաջին հաղորդումից հետո Իրանի եւ Իսրայելի համատեղ հարվածներով Նաթանզի կոչվող միջուկային այսպես կոչված համալիրին են վերջը հարվածել ըստ ռազմական աղբյուրների բավականին լուրջ վնասներ են հասցրել թե միջուկային ծրագրին, թե մի քանի շենքին, սա շատ կարևոր է։ Նույն ժամանակահատվածում կարելի ասել Հեզբոլլահն ակտիվացավ վերջով, գիտեք առաջին օրը եւ մի քանի ժամերին ընդհանրապես ակտիվ չէր, ակտիվացավ Հեզբոլլահն, Լիբանանից փորձեց ճնշում գործադրել Իսրայելի վրա, Իսրայելը նույնպես կրակ բացեց եւ իհարկե սկսեց ճնշել Լիբանանում գտնվող Հեզբոլլահ խմբավորմանը, որը որ պրոքսի իրանական ուժն է։ Նույնպես երկուշաբթի օրը արդեն երբ որ բացվեց Բոլսան, ժողովուրդ ջան, իհարկե անկում ապրեց Բոլսան, ամերիկական Բոլսան, շատ մեծ չէ, բայց անկում ապրեց, իսկ նավթի գինը մոտարապես 7%-ով բարձրացավ, հա, հենց տվյալ հենց այդ պահին։ Կարևոր իրադարձություններից էր նաև, որ Իրանը հարվածեց հարևան բոլոր երկրներին, որն էլ որ կարծեմ ես անգամ առաջին հաղորդմանը ես ասացի, որն էլ որ ավելի վնաս է բերելու Իրան, որտեղ այն երկրները, ովքեր որ Իսրայելի հետ չունեին, այսօր Իսրայելի հետ միանում են եւ կոալիցիա են կազմում եւ դուրս են գալի Իրանի դեմ։ Դե երևում է էլի գցենք դիվանագիտական աստիճանի, գցենք, չգիտեմ, մակարդակը, կրթվածության մակարդակը, երբ որ երկրում լինում են ոչ թե դիվանագետներ, այ չգիտեմ, հոգևոր ինչ-որ
հոգևոր առաջնորդը ինչ գործ ունի երկրի ղեկին նստած, հա, սա է հարցը։ Ինչ գործ ունի, այ սրա համար են, որ չգիտեմ, տերտերիկ մերտերիկներ են հելնում, սա որ դրանք տերտերներ էլ չեն, ընդհանրապես տերտերներ էլ չեն։ Սրանք որ հելնում են, չգիտեմ, ուզում են երկիր փրկեն իրանց արևին, երկիր են ուզում ղեկավարեն, որ ասում եմ սրանց հետևից մի գնացեք արա սրանք, այ սրա համար եմ ասում։ Գնա հոգևոր կյանքով զբաղվի։ Դուք իրավունք չունեք երկրի ղեկով զբաղվեք։ Այդպես որ ծայրահեղական այդձև մարդիկ են զբաղվում, ինչ ա լինում։ Մի կողմից Միացյալ Նահանգները ոչնչացնելով այսպես կոչված այդ հոգևոր առաջնորդին, կարծիք կա, որ նրան, չգիտեմ, հերոսացրեց թե ինչ, ստե, չգիտեմ, եթե ինչ որ մեկը սրանից հերոսություն է անվանում, դա ուրեմն միայն ծայրահեղականներն են, իսկ ծայրահեղականների կարծիքը Միացյալ Նահանգների մոտ շատ չի հետաքրքրում։ Իդեպ ես սա ասում եմ այն վերլուծականներին, որ իրանք մթոմ նենց այնքան խելացի են, մթոմ նենց Պենտագոնից ավելի շատ են հասկանում, էլի թե ինչ եղավ, խի եղավ, հասկանում եք։ Սա ես ուզում եմ ավելացնել, որ Վաշինգտոնում շատ հետաքրքիր չի, թե ծայրահեղականները ինչ են մտածում։ Իրանք եթե տենց են գթե ճիշտ, այդ պահին տենց են արե։ Հասկանում եք, եւ հաստատ ձեզնից շատ են հասկանում, թե դա ճիշտ էր, թե ճիշտ չէր։ Ի տարբերություն ձեզ, որ ես չգիտեմ ընդհանրապես դուք սովորել եք, թե չեք սովորել, թե կրթություն ունեք, թե չունեք, հա, եւ կյանքում ինչերի եք հասել, ի տարբերություն ձեզ, այնտեղի մասնագետները աշխատում են աշխարհի ամենահզոր երկրի պաշտպանության նախարարությունում։ Հասկանում եք, ի տարբերություն ձեզ։ Եթե դուք մտածում եք, դուք ավելի շատ եք այդ գծով հասկանում, քան թե իրանք։ Իրանք իմ կարծիքն է սա, որ ես էլ կարողա լավ չմռնեմ, բայց իմ կարծիքով իրանք հետաքրքիր չի, թե ծայրահեղականները ինչ են մտածում։ Ոնց պետք է իրանք sense կշարժվեն իրանք շահերին համապատասխան։ Եթե իրանք որոշել են վերացնեն երկրի գլխավոր առաջնորդին, ուրեմն իրանք համար այդպես է պետք եղե այդ պահին, հա։ Իդեպ հետևից եկող մի քանիսին էլ են վերացրել, որի մասին քչերն են խոսում։ Մեկ էլ մի հատ շատ կարևոր բան, որը որ հենց իրանական մամուլից, հա, ես գտա Twitter-ից գտա հենց այդ բանը, երբ որ ես հետևում էի, կաշխատեմ նկարը ստեմիտե դնել, այնտեղ sense այսպես հայերեն ասած, իրանական այդ մամուլից մեկը հենց առաջի օրը հարվածների ժամանակ, երբ որ հենց վերացրեցին այդ հոգևոր առաջնորդին եւ երկրի գլխավոր հրամանատարին, եթե կարելի է ասենց ասել, Twitter-ում գրել էր այսպես է լինում, երբ որ գցենք մարդ ռուսին է հավատում։ Սա իդեպ շատ կարևոր բան է, ես սկրինշոտ եմ արել եւ պահել եմ եւ անպայման կտեղադրեմ, որ դուք էլ տենաք։ Արա բա ուր էիք այ ռուսամետիկներ։ Բա դուք Իրանին չէիք պաշտպանում։ Պրոստը գիտեք ինչ կա, ես երբ որ կարդացի այդ հաղորդագրությունը, մտքովս մի բան անցավ, ասում եմ, տենակ սրանք Հայաստանից բան չեն սովորել։ Տենակ սրանք Հայաստանի պատմությունը չէին նայ։ Գոնե այս վերջի պատմությունը։ Հիշում եք, որ վազելով գնացիք թուրքերին շնորհավորեցիք, ասիք, ահա, տարածքային ամբողջականությունը վերականգնված։ Իդեպ չիմացող մարդկանց ես ուզում եմ ասեմ, ովքեր որ զարմացել են այդ վազելու վրա, որտեղ այո, իրանք վազեցին թուրքի դեմը շնորհավորելով։ Իդեպ ես ուզում եմ ասեմ, որ իմանաք հոգևոր առաջնորդը թուրք է, հավ ճիշտ ադրբեջանցի, հա, հոգևոր որ սպանվեց։ Երկրի պրեզիդենտը թուրք է, ադրբեջանցի, որ ասում եմ թուրք, էդի նկատի ունեմ։ Ու սրանք գրավել են երկիրը, մի հատ էլ դուք չգիտեմ նստի ինչ եք մտածում։ Այս սրանք վաղը մույսօր ընդհանրապես մի հատ տես կարող ամեց Ադրբեջան սարքեին։ Ինչի մասին ռուսամետիկները չեն ասում, բայց ասում են գիտեք ինչ կա, հիմա որ Իրանը թուլանա, կարողա Իրանը մասնատվի եւ այնտեղ մի հատ այն մի Ադրբեջան ավելանա, այո, չեք ասում որ երկիրը արդեն գրավել էին ադրբեջանցիները։ Այ դուք սրա մասին չեք ասում, այ մուտիլովչիկներ, որտեվ ձեզի սա ձեռ չի տալի, միակողմանի նայող մուտիլովչիկ եք դուք։ Ախր այնքան པարզ է, որ սրանց հանգիստ ոնց ուզես կարաս աչոտ տաս, ժողովուրդ ջան։ Այսքան հեշտ է սրանց աչոտ տալը։ Հասկանում եք։ Սուտ խոսան, միակողմանի, հա, միշտ բանը կոպեկ են որ ասում են երկու կողմանի, սրանք միակողմն են անում ու ձեզի այն մասը, որ իրաց ձեռատալի, այդ մասն են ներկայացնում։ Բա այն էլ ներկայացնեի, կարա որ հոգևոր առաջնորդը ադրբեջանցի է, երկրի նախագահը ադրբեջանցի է։ Իդեպ երկրի նախագահը չի վերացվել։ Չեն սպանել երկրի նախագահին։ Երևի միակ պաշտոնյանա, որ միջև հիմի
հին պաշտոնայաներից, որ միջև մի դեռ ողջ մնաց է։ Հույս ունենանք չինես չի, որ ես ուզում եմ, որ մահանա, ոչ, տես բան չկա, սա էլ որ հանգարց չմանիպուլացնեն, հույս ունենանք, որ չի մահանա, բայց հույս ունենանք, որ կունենա այնքան ստապություն, այնքան գիտելիք, որ կհասկանա, որ գիտեք ինչ կա, պետք է մի հատ թողել այդ աթոռը, ապեր ջան, չի կարելի, գիտեք, 50-60 տարի նստել ու երկրի ժողովրդի կյանքը ուտել։ Մի կողմից էլ շատ դժվար է լինելու այն իշխանությանը, եթե իհարկե ստացվի Միացյալ Նահանգների եւ Իսրայելի մոտ, շատ դժվար է լինելու իրանց համար աշխատել այս ժողովրդի հետ, ովքեր 50-60 տարի սնվել են այս բան գաղափարներով եւ իրանց համար շատ դժվար է լինելու այդ կուլտուրան կամաց տանել ավելի ժողովրդական, ավելի ազատ, որ ավելի լավ զգան իրանց, այդ շատ դժվար է լինելու այդ փոփոխություն, այդ անցումային փուլը, այդ աշխարհիկ փուլը, այդ գաղափարականից իրանց այդ կրոնականից անցնել աշխարհիկ շատ դժվար է լինելու, նույնց որ ես չգիտեմ ով է լինելու այդ մարդը, ով կհամարցակվի այս գործը միջև վերջ առաջ տանի, բայց իր համար շատ դժվար է լինելու։ Ես էս էի ուզում այսօր ասել, ժողովուրդ ջան, շատ չեմ ուզում ձեզ ծանրաբեռնեմ, բայց ինձ համար կարևորը դուք եք, հա, մեկ էլ նորություններ կա, որ հիմա էլ չգիտեմ ինչ նորություններ են տանում, որ չգիտեմ արաբական երկրներից ինչ որ մեկից Միացյալ Նահանգները զորքեր ուղարկում Ադրբեջան, որ Ադրբեջանից չգիտեմ ինչ անեն, ուրեմն սա ես չգիտեմ ճիշտ է սուտ է, ասենց օթից լուրեր են, ճիշտ է սուտ է, մեզ համար կապ չունի։ Չէ, չնայած ոչ թե կապ չունի, այլ կապ ունի լավ էլ։ Համի եթե սուտ է, ես փոշ բանը կնեղվեմ, որ սուտ է։ Ես ուզում եմ, որ դա ճիշտ լինի։ Եթե ինչ որ մեկը ինչ որ մուտիկներ է ուզում տարածի, չգիտեմ ինչ որ վախ բան, որտեվ ընդ ասում են Իսանդից թույլ կտան, որ Միացյալ Նահանգները հարվածի Իրանին, բայց Իրանն բանը Միացյալ Նահանգներն էլ թույլ կտա Ադրբեջանին, որ կուլտա բանը Սյունիքը, վերցնի Սյունիքը։ Ուրեմն ես մի բան եմ ուզում ասեմ, Եթե կա ինչ-որ մի ծրագիր, որը որ Ադրբեջանին կմցնի պատերազմի մեջ, դա միայն օգուտ կբերի մեզի։ Այն էլ Իրանի հետ, որը որ սահմանակից, եթե նրանք սահման չունեն, էսի սահման ունի Իրանի հետ, հասկանում եք։ Այն նրանք սահման չունեն, էսի ունի։ Եթե նենց ինչ-որ մեկը սրանց ուզում է մցնի պատերազմի մեջ, թող մցնի։ Մենք միայն սրանից կշահենք։ Եղավ։ Էս էլ sense, որ հանգարց այդ կուտերն էլ չուտեք, բան, էլի սես չգան սկսեն։ Մենք միայն դրանից կշահենք։ Թող ուտեն իրար, եթե տենց է, եթե սրան մցնում են, մեր թշնամուն մցնում են պատերազմի մեջ, շատ լավ։ Նստեք ծառի տակ, նայեք կինո, սպասեք, տեսեք ոնց են իրանք իրար ուտում, ու ես ասեմ, այդ հարցում Իրանի դեմ խաղ չի լինելու։ Ըստ այդ ցամաքային սահման կարա բանով պաթառակաղներով սենց հաթած ծաղիտ կմորթեմ, արա։ Կմորթեն։ Էդ էլ տենց։ Էս էի ուզում ասեի, ժողովուրդ ջան, ստեցություն, հաջողություն։